Որբեր հեռուստասերիալից հայտնի Անին, նույն ինքը Աննա Սարգսյանը, ամուսնացել է։ Համացանցում կադրեր եւ տեսանյութեր են հայտնվել Աննայի հարսանյաց հանդեսից։ Հիշեցնենք, որ սերիալը, որում նա նկարահանվում էր, դարձել էր ամենատարածվածներից մեկը։ Սակայն Աննայի դեպքում այս սերիալը վերջինը եղավ եւ նա հեռացավ հեռուստաէկրաններից։ Աննան անգամ նշել է, որ մինչեւ օրս հիշում են Որբերը սերիալից իրեն։ Հաճախ էլ Աննի են դիմում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։